Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Նիկոլ Փաշինյանը իր տելեգրամյան ալիքում հայտարարել է Մայրաթոր Սուրբ Էջմիածնի Բեհարանը ազատելու եւ կաթողիկոսական նոր ընտրություններ կազմակերպելու անհրաժեշտության մասին։ Այդ նպատակով նա առաջարկել է ձևավորել համակարգող խումբ հավատացյալներից, ովքեր համապատասխանում են մի շարք հոգեվոր չափանիշների։ Խմբի առաջին անդամներին կընտրի ինքը, ապա խումբը կշարունակի ինքնակազմակերպվել։ Իմպիչմենթի գործընթացը վաղուց սկսված է։ Գործընթացը սկսվելու է, երբ ազգային ժողովի մեկ падգամավոր առաջադրում է վարչապետի թեկնածու։ Այս մասին հունիսի 12-ին Կոմիտասի անվան զբոսայգու Պանթեոնում Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Անդրանիկ Մարգարյանի ծննդյան առիթով հարգանքի տուրքի մատուցելուց հետո լրագրողների հետ զրույցում նշել է Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը։ Դիտարկմանը, որ հարցը ազգային ժողովի օրակարգ բերելու համար անհրաժեշտ է առնվազն 36 падգամավորի ստորագրություն, Սերժ Սարգսյանը պատասխանել է. 36-ը ինչ կապ ունի, նիստերի դահլիճ բերելու ենք, երբ ունենանք 54։ Ասեցինք, որ նիստերի դահլիճ բերելու ենք, երբ ունենանք 54, 36-ը կապ չունի, վատ թիվ եք ասում 36-ը։ Բաքվի դատարանը կրկին մերժել է Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանի միջնորդությունները։ Առաջին միջնորդությունը վերաբերել է մեղադրական եզրակացության պատճենը Վարդանյանի ընտանիքին տրամադրելուն։ Արցախի նախկին պետնախարարը դիմել է եւս մեկ միջնորդությամբ, որպեսզի փորձաքննություն անցկացվի եւ ստուգվի, թե որքանով է իր քրեական գործը ճիշտ թարգմանվել ռուսերենով։ Այս միջնորդությունը նույնպես մերժվել է հաջորդ նիստը հունիսի 17-ին է։ Թուրք-ադրբեջանական տանդեմը հերթական զորավարժությունն է անցկացնում Նախիջևանում։ Ռազմական ոլորտի փորձագետների դիտարկմամբ այդ զորավարժությունների հիմքում հարձակողական գործողություններ են, որի թիրախում առաջին հերթին Հայաստանն ու Իրանն են։ Դա պարզ հետևություն, եթե նման բան լինի, հասկանալի է, որ տարածաշրջանը պայթեցնելու ծրագիր կա։ Զորավարժությունների բնույթը, ներգրավված անձնակազմը, մարտական խնդիրը, տեխնիկան առաջին հերթին մեզ հուշում են, որ դա հարձակողական գործողություն է, ոչ պաշտպանողական։ Երբ զրահատանկային զորքեր հատուկ նշանակության ստորաբաժանումներ են օգտագործում հրթիռահրետանային կայանքներով, դա հարձակողական է։ Նախիջևանում տեղի ունեցող զորավարժություններին զուգահեռ Թուրքիա-Ադրբեջան, Պակիստան երյակը այս օրերին ավելի են ամրապնդում իրենց ռազմական գործակցությունը։ Դա ակներև է տարբեր ձևաչափերով հանդիպումներում հայտարարությունների բովանդակությամբ, զենքի ու զինամթերքի վաճառքի ակտիվացմամբ։ Միջազգային մամուլն էլ գրեց, որ Ադրբեջանը ընդլայնել է Պակիստանի GF-17 կործանիչների գնման պատվերը 16-ից հասնելով 40-ի։ Defense Industry Եվրոպան էլ գրել է, որ գործարքը 4.6 միլիարդ դոլարի է հասնում։ Ինչպես է սա տեղավորվում այսպես կոչված խաղաղության պայմանագիր կոչվածի համատեքստում, երբ Ադրբեջանն նոր-օրի զինվում է, որ ուղղությամբ են այդ կործանիչները ռազմական գործողություններ իրականացնելու, եթե ոչ Հայաստանի։ Որքան էլ դուք ասեք խաղաղություն եք ուզում, երբ քո հարևան երկիրը կոնկրետ խնդիր է դրել ամբողջ տարածքը, Հայաստանի Հանրապետությունը ինքը դիտում է որպես միջանցք, տեսականորեն եւ գործնականում ինքը փորձում պատրաստել նվաճելու այդ պատերազմի ժամանակ ներքաշվելու են առնվազն տարածաշրջանային երկու պետություն նաեւ, խոսքը Ռուսաստանի եւ Իրանի մասին է։ Թուրքիան եւ Ադրբեջանը համատեղ այս տարվա ընթացքում մեկ զորավարժություն են անցկացրել Ձմռանը Կարս քաղաքում։ Հայկական կողմն Իրանի հետ ապրիլին է անցկացրել հայ-իրանական երկօրյա զորավարժություններ երկու երկրների սահմանին։ Ագարակին հարևան Իրանի Նորդուզի շրջանից Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի ցամաքային զորքերի հատուկ ստորաբաժանումները թեթև եւ ծանր զինատեսակներ կիրառեցին, այդ թվում հակատանկային նռնականետեր ու դիպուկահար հրացաններ։ Հայաստանի զինված ուժերի ստորաբաժանումներն էլ սահմանի հայկական կողմում են անցկացրել վարժանքները։ Իմ տվյալներով ադրբեջանական դիվերսիոն հետախուզական մի քանի խումբ փորձել են Հայաստանի հետ տարածքում ինչ-որ գործողություններ անել եւ ցախողվել են եւ Իրանը ուղղակի հայկական կողմից ստիպել են, որ նման ինչ-որ բան արվի։ Այդ զորավարժությունը Իրանի հատուկ նշանակության հակահաբեկչական խմբավորումները իրենց տարածքում են, մերը մեր տարածքում։ Կանցկացվեն Հայաստանում նոր զորավարժություններ թուրք-ադրբեջանականին զուգահեռ։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը այնուամենայնիվ դեռ պաշտոնապես հայտարարություն չի արել։ Ջոնաթան Շպանգենբերգը ադրբեջանական քարոզչամեքենայի ուշադրության կենտրոնում հայտնվեց դեռ COP29-ի օրերին, երբ տարբեր միջազգային ատյաններում բարձրաձայնում էր հայ գերիները ապօրինաբար են գտնվում Բաքվում ներկայացված
մեղադրանքները կեղծ են, գործընթացը քաղաքական։ Գերմանա-հայոց կենտրոնական խորհրդի ատենապետը լրագրող չէ, բայց ադրբեջանական մամուլը համառորեն պնդում է, թե նա հայկական կողմից սնվող լրագրող է, այնինչ պարզ ապացուցելի փաստերով Ջոնաթանն ու մյուսները այսօր էլ շարունակում են միջազգային բոլոր հնարավոր ատյաններին հիշեցնել, որ անելիք կա, պետք է ճնշել Ալիևին։ Աշխատանքները սկսվում են սոցիալական հարթակներից, ծավալվում մինչև պաշտոնական նամակներ աշխարհի քաղաքական գործիչներին։ Գերմանիո մեջ քաղաքական դաշտի մեջ այս հարցը բարձրացուցի մեր այդտեղի գարույցներուն հետ եւ փորձեցինք քաղաքական դաշտին կառավարության, արտաքին գործոց նախարարության, Բունդեստագի ասենք ուրեմն անդամներուն կամ այս հարցը մոդեցնել։ Ունենք տարբեր պատասխաններ եւ այս աշխատանքը կշարունակվի։ Ինքն ու գործընկերները ամենօրյա աշխատանք են տանում, ասում են, նահանջ չկա եւ նպատակ ունեն մինչեւ միջազգային քրեական դատարան հասցնել Ալիևի հանցանքները։ Նաեւ քաղաքական արձագանքի մեծ ալիք կարող է լինել, բայց այստեղ հատուկ է ընդգծում, հարցն առաջին հերթին հայկական անվտանգային է, ուրեմն այն պետք է օրակարգային դառնա նախ եւ առաջ հայ հասարակության ու առավել եւս պաշտոնական Երևանի համար։ Այստեղ գործընթաց կամ չկա, կամ եթե կա, ապա թերի է։ Անգերց կարծիքով շատ ավելին պետք է նե, եթե իրենք ինչպես որ շատ ադեներ գարդայդեն, որ կարծես կսպարին, բայց այդ դպավորությունը չունիմ։ Աշխարհը պետք է իմանա, որ ավտորիտար երկրում էթնիկ հայ լինելու համար միայն անմեղ մարդիկ են դատվում։ Ալիևի հանցագործությունները համակարգային են, մեկը մյուսից բխող, բոլորը ուղղված հայկական պետության դեմ։ Ջոնաթանն ասում է, պետք է հասունանա այն պահը, որ միջազգային ճնշումը Ալիևի դեմ լինի մեծ մասշտաբների, ինչը ստիպի բռնապետին ազատ արձակել հայերին։ Կրկնում են, դրա համար պետք է աշխատել։ Բռնապետները գվախնան մեկ բան է, իրենց իմիջը, իրենց այսինքն այսպես գեղձ իմիջը երբ կփլի։ Երբ անցյալ տարի նախորդ կոպ եւ կոպի ժամանակ մենք այս հսկայական միասնական աշխատանքը հաջողեցինք, այո, բադանտները ազատ չազատվեցան, բայց Ալիևը ընդունեց, որ միջազգային արշավ տեղի կունենա իր թե։ Եվս մեկ դրվագ է առանձնացնում Շպանգենբերգը, պատմում է նախորդ տարիների ապրիլին, երբ Ալիևը կանցլեր Շոլցի հյուրն էր, բողոքի փոքրիկ ցույց էին կազմակերպել կանցլերի նստավայրի դիմաց։ Այնտեղ հնչող պահանջը մեկն էր՝ հայ գերիները պետք է անհապաղ ազատ արձակվեն, իսկ ուղերձը հստակ՝ Ալիևը պետք է կանգնի միջազգային քրեական դատարանի առաջ։ 2 ժամ է սպասեցրել Ալիևը Շոլցին, ասում է Ջոնաթանը, այդ փոքրիկ բողոքին չարարեցվելու համար։ Բռնապետին բնորոշ վարքագիծ է, շարունակում է, պետք է պայքարել այնքան, որ Ալիևը դուրս գա իր հարմարավետության տարածքից, ճնշել ու անընդհատ խոսել, բարձրաձայնել հանցանքները։ Միայն հավաքական պայքարի դեպքում հնարավոր կլինի հասնել արդյունքի ու հայ գերիների ազատ արձակմանը։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը հայտարարել է, որ առաջիկա ամիսներին արգելելու է սոցիալական ցանցերը 15 տարեկանից փոքր երեխաների համար, եթե Եվրամիության մակարդակով քայլեր չձեռնարկվեն։ Նա նաև նշել է, որ կխստացվեն տարիքային ստուգումները դանակների առցանց վաճառքի ժամանակ, 15 տարեկանից փոքրերը չկարողանան գնել դրանք։ Մակրոնը շեշտել է, որ սոցիալական ցանցերը կարող են հոգեկան խանգարումներ առաջացնել երեխաների մոտ, ինչը ապացուցված է։ Իլոն Մասկը հայտնել է, որ զղջում է նախագահ Թրամփի վերաբերյալ իր որոշ գրառումների համար, նշելով, որ դրանք չափազանց հեռու գնացին։ Վերջերս Մասկը եւ Թրամփը հրապարակավ վիճել էին, փոխանակելով ծանր մեղադրանքներ։ Թրամփը նրան խելագար էր անվանել, իսկ Մասկը ստախոս։ Գերմանիայի կանցլեր Ֆրիդրիխ Մերցը հայտարարել է, որ Ուկրաինայում պատերազմի տևողությունը կախված է հակառուսական պատժամիջոցների արդյունավետությունից։ Նա ընդգծել է Ամերիկայի մասնակցության անհրաժեշտությունը եւ Ռուսաստանի կողմից Ուկրաինային հասցված վերջին հարվածները։ Նա որակել է դա որպես լուրջ ռազմական հանցագործություններ։ Մերցը նշել է, որ Եվրամիության նոր պատժամիջոցները կազդեն բանկային ու էներգետիկ ոլորտների վրա եւ շեշտել է, որ չի կարելի թույլատրել ոչ Ուկրաինայի աջակցության, ոչ էլ Ռուսաստանի դեմ պատժամիջոցների պահպանման ջանքերը։
Ռուսաստանի անվտանգային դաշնային ծառայությունը Նովգորոդի մարզում ձերբակալել է Ուկրաինայի հատուկ ծառայությունների գործակալին, նա ծրագրում էր պայթեցնել վետերանի մեքենան։ Մինչ այդ տղամարդը հրկիզել էր 2 ավտոմեքենա, տվյալներ հավաքել ռազմաարդյունաբերական համալիրի աշխատակիցների մասին, հարուցվել է քրեական գործ, հանցագործին սպառնում է մինչև 20 տարվա ազատազրկում։ Կազանում այրվել է ներկերի արտադրամաս, հայտնել են տեղական լրատվամիջոցները, իսկ ուկրաինական լրատվամիջոցները հայտարարել են, որ այրվել է զինապահեստը եւ պայթյուններ են որոտացել։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է խաղատան հարկման բազաները խեղաթյուրելու եւ այդ ճանապարհով գործունեության իրական ծավալները թերհայտարարագրելու դեպք։ Ծաղկաձոր քաղաքում գործող խաղատունը շրջանցելով հարկային օրենսդրության պահանջները ընդունում է խաղադրույքներ եւ այդ գործարքները չի ներառում հաշվապահական հաշվառման մեջ ու հարկային մագնում չի հայտարարագրում։ Կատարված նախնական հաշվարկով խաղատան կողմից պետությանը վաճառվել է մոտ 887 միլիոն դրամի վնաս։ Դուբայում կառուցվում է աշխարհի ամենաբարձր մետրոյի կայարանը 74 մետր բարձրությամբ։ Այն կբացվի 2029-ին, կզբաղեցնի 11000 քառակուսի մետր տարածք եւ կսպասարկի օրական շուրջ 70,000 ուղևոր մինչեւ 2040 թվականը։ Նախագիծը հաստատել է Շեյխ Մոհամմեդ բին Ռաշիդ Ալ Մաքթումը։ Երևանի 2024 թվականի բյուջեի փաստացի եկամուտները կազմել են 116,7 միլիարդ դրամ, ինչը գերազանցել է պլանավորածը 103,1%-ով։ Քաղաքապետ Ավինյանի խոսքերով սեփական եկամուտներն աճել են 13,1%-ով, կազմելով 71,2 միլիարդ դրամ, եւ դա ավելի շատ է, քան 2023-ի նույն ցուցանիշը 21,1 միլիարդ դրամով։ Միաժամանակ պետական աջակցությունը, պետական հատկացումները եւ սուբվենցիաները տարվա ընթացքում նվազել են եւ Երևանի քաղաքապետարանը ավելի շատ հույս է դնում սեփական եկամուտների վրա։ Այս տարին էլ գլորեցին աշակերտները առանց դասագրքի ուսումնական տարեվերջին պարզվում է, որ հանրապետության դպրոցները նոր բոլոր դասագրքերը չէ, որ ունեն։ Երկրորդ, 7-րդ եւ 8-րդ դասարանցիների մոտ դասագրքային սով է։ Ամբողջ տարին երեխաներն անցկացրել են առանց ռուսաց լեզվի, թվային գրագիտություն եւ համակարգչային գիտություն առարկաների դասագրքերի։ Բավականին բարդ պրոցես է ստեղծում ուսուցչի համար։ Ինքներս ուսումնասիրել ենք թեմաները առցանց տարբերակներով, հղումներ ենք ուղարկել կամ տվյալ նյութերը, որ տարբերակով ենք հավաքագրել ու փոխանցել երեխաներին կամ տպել ենք թղթերով ենք բաժանել, այսպես բավականին խառը իրավիճակում փորձել ենք հաղթահարել process-ը։ Ուսուցիչներն իհարկե կհաղթահարեն մի կերպ process-ը, որի ամբողջ ծանրությունը հենց նրանց ուսերին է թերևս, բայց ինչ կարժենա դա մանկավարժին։ Առարկային մտցնում առարկայացանք հանրակրթական դպրոցի եւ դրա դասագիրքը ընդհանրապես բացակայում է, դա իրականորեն ազդում է կրթության որակի վրա։ Ուսուցիչը չգիտի ինչ պարապի։ Թվային գրագիտություն առարկան մտցրելու են դպրոց, ասում են գնա հին ինֆորմատիկայի դասագրքով դասավանդիր։ Հին առարկան բովանդակային առումով լրիվ այլ է, թվային գրագիտություն լրիվ այլ բան է։ Նախարարացնող ուսուցիչը պիտի ստեղծագործի։ Մինչև երբ պիտի ուսուցիչը երևակայությանը զարկ տալով դաս պարապի, հանրակրթությունն ունի նոր չափորոշիչներ, բայց չունի այդ չափորոշիչներին համապատասխան գրքերը։ Նախարարության հայտարարած մրցույթներին էլ ըստ փորձագետի մասնակցող չկա։ Դասագիրք չեն ուզում գրել մասնագետները, բոյկոտում են։ Ինչու՞։ Դասագրքերի փորձաքննական հանձնաժողովի կազմը գաղտնի է պահվում նախարարության կողմից։ Այո, մրցույթից առաջ պետք է փակ լինի, գաղտնի լինի, չիմանան ովքեր են փորձաքննողները, որպեսզի օբյեկտիվության բաղադրիչը պահպանվի, բայց կարելի է ու ճիշտ կլինի, որ մրցույթից հետո այդ հանձնաժողովի կազմը հրապարակվի, իմանան մարդիկ գրքերի հեղինակները կարողանան հարցադրումներ անել, թե ինչու իրենց դասագրքերը չեն անցել։ Չարտարացված գաղտնիության շղարշն էլ ստիպում է մասնագետներին, որ չհամագործակցեն չգրեն դասագրքեր։ Տապալել են դասագրքի ստեղծման գործընթացը կրթության նախարարությունում, ասում է փորձագետն ու հավելում. մեր դպրոցներում օրորիա հագնացող ֆունկցիոնալ անգրագիտությունը հաղթահարելու գերխնդիր ունենք։ Կրթության նախարարությունից էլ դպրոցների տնօրեններին ասել են, թե թվային գրագիտություն եւ համակարգչային գիտություն առարկայի դասագրքի մրցույթի հաղթողն արդեն կա։ Խոստացել են, որ այս ուսումնական տարում դասագիրքը կդրվի աշակերտների սեղանին։
Հունիսի 10-ին Արմավիրի Խաչատուր-Աբովյան սահմանապահների փողոցների խաչմերուկում բախվել են Mercedes ML-ը եւ BMW-ն։ 6 հոգի տարբեր աստիճանի վնասվածքներով տեղափոխվել են Արմավիր բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, օպերատիվ են գործել Արմավիր բժշկական կենտրոնի շտապօգնության բժիշկների հերթապահ խմբերը, Փրկարար ծառայության Արմավիրի շրջփրկարարական ջոկատի փրկարարներն ու ոստիկանության բարեկային ծառայության Արմավիրի մարզի գումարտակի պարեկները։ Իդեպ Արմավիր քաղաքի այդ խաչմերուկում հաճախ են ՃՏՊ-ներ տեղի ունենում։ Դեպքի վայրում հավաքված մի քանի քաղաքացիներ նշում են, որ վիրավորներից երկուսին պարեկներն են ուղեկցել հիվանդանոց։ Հունիսի 9-ին Երևան-Սևան ճանապարհին 37-ամյա Գագիկը Ford Transit-ով բախվել է 47-ամյա Պողոսի վարած թույլատրելի հատվածում կայանված Subaru-ին։ Վերջինը հարվածի հետևանքով դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել երկաթե պատնեշին, կոտրել այն։ Օպերատիվորեն ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Պարզվել է, որ Ford Transit-ի վարորդը եղել է ոչ սթափ։ Երկաթե ճաղավանդակները, արգելապատնեշները օգուտ է տալիս, սա այդ դեպքն է, եթե երկաթե արգելապատնեշը չլիներ, հաստատ ավտոմեքենան կհայտնվեր ձորում։ Հունիսի 7-ին Բյուրեղաբան քաղաքի Զորավար Անժանիկի փողոցում Տեսլան դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել Երկաթեսյանն ու աղբամանին։ 44-ամյա Սերգեյ Դարփինյանն ու 34-ամյա Անուշ Մանուկյանը տեղափոխվել են Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոն։ Ժամանել են ոստիկանության բարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի 2-րդ վաշտի առաջին դասակի պարեկները։ Հունիսի 7-ին Մայրաքաղաքում Կոմիտասի պողոտա 23 հասցեում տղամարդու դի է հայտնաբերվել։ Պարզվել է, որ վիճաբանության ժամանակ մասնակիցներից մեկը հրել է, մյուսին վերջինն ընկել է ու գլխի շրջանում վնասվածք ստացել, մահացել է։ Նա Երևանի 81-ամյա բնակիչ մնացականն էր։ Իրավապահները 1 հոգու կարողացել են վնասաձեռնել ու տեղափոխել ոստիկանության Արաբգիրի բաժնին, որը ենթադրյալ կասկածյալներից մեկն է։ Եվ հունիսի 9-ին ոստիկանության բարեկային ծառայության Երևան քաղաքի գնդի առաջին գումարտակի 3-րդ վաշտի պարեկներն ու Երևանի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը քաղաքացու են փրկել։ Պարեկները Հրազդանի կիրճում շրջագայություն կատարելիս են եղել, երբ օգնության ձայներ են լսել։ Գնացել են այդ ուղությամբ մոտ 15 մետր խորությամբ գտնվող Հրազդան գետի հարակից եղեգնուտի մեջ հայտնաբերել են քաղաքացուն, անօգնական։ Օպերատիվորեն ժամանած շտապօգնության բժիշկների հետ օգնություն են ցուցաբերել, հետո տեղափոխել հիվանդանոց։ Քաղաքացին Սյունիքի մարզի 39-ամյա բնակիչ Մհերն է։